Սյունիքի մարզի տարածքում տեղ գյուղի մոտակայքում Ադրբեջանի զինված ուժերի ներկայացուցիչները տեղակայման վայրի ճշգրտման պատրվակով մոտեցել են ինժեներական աշխատանքներ կատարող Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ներկայացուցիչներին, սադրել, հրազերնային կրակ բացել, ապա տարբեր տրամաչափի զինատեսակներով կրակ վարել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ներկայացուցիչների և դիրքերի ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը ձեռնարկել են անհրաժեշտ միջոցառումներ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը պաշտպանելու ուղղությամբ, վարել են անձնազոհ մարդ, թշնամուն պատճառել են զգալի վնասներ, հակառակորդն ունի մեծաթիվ զոհեր և վիրավորներ, ցավոք հայկական կողմը նույնպես ունի զոհեր և վիրավորներ, ունենք 4 զոհ և 6 վիրավոր, ապաքինում մաղթենք մեր վիրավորներին և մեկ րոպե լրությամբ հարգենք մեր զոհերի հիշատակը։